Այս տարվա մամուլի ասուլիսին սուր հարցեր անցած տարիների համեմատ քիչ էին։ Իսկ այն եզակի հարցերին էլ որհնչել են Ռուսաստանի գործող նախագահ և նախագահի թեկնածու Վլադիմիր Պուտինը բավականին կոշտ է պատասխանել։ Սկսեմ թերևս ամենասուր հարցից, որ տվել է լրագրող Քսենիա Սոբչակը։ Ի դեպ, Սոբչակին հենց Պուտինն է ձայն տվել։ Да, Владимир Владимирович. Вы против всех здесь присутствующих или вообще против всех? Нет. Դուք բոլորին դեմ եք, մեզ այստեղ հավաքվածներին եք դեմ, հարցրել է Պուտինը։ Ոչ, ես դեմ եմ դրան, որ Ռուսաստանում իշխանությունը չի փոխվում, ասել է Սոբչակը և հավելել. Թեև դուք և ձեր խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարում եք, որ չկա հասունացած ընդդիմություն Ռուսաստանում, իրականում նման ընդդիմություն կա։ Есть кандидат Алексей Навальный, который уже год ведёт предвыборную кампанию. Против него специально были созданы фиктивные уголовные дела. Նավալնոյի իշխանությունները սարկած քրեական գործով չեն թողնում մասնակցել ընտրություններին, թեև եվրոպական դատարանն արդեն ապացուցել է, որ այդ գործն օրինական չէ։ Պուտինը Սոբչակի այս հարցին պատասխանելիս Նավալնոյին համեմատել է Սաակաշվիլու հետ, ընդ որում, ինչպես միշտ այս անգամ էլ, նա Նավալնոյ ազգանունը չի տվել։ По поводу персонажей, о которых вы упомянули. Вот уже ставили здесь вопрос про Украину. Вы хотите, чтобы у нас по площадям бегали десятки таких, извините, Саакашвили? Դուք ուզում եք, որ Ռուսաստանում էլ Սաակաշվիլու պես մարդիկ անկարգություններ կազմակերպեն, իսկ ձեր հնչեցրած մարդիկ նույն Սաակաշվիլին են, պարզապես ռուսաստանցի Սաակաշվիլի։ Մեր ժողովուրդը չի ուզում, որ մեր երկրում լինեն Մայդաններ, ինչպես Ուկրաինայում, և թույլ չի տա Մայդաններ, ասել էր ասուլիսին Պուտինը։ Чтобы у нас были попытки государственных переворотов, мы всё это уже проходили. Вы что, хотите все это вернуть? Այսօրվա մամուլի ասուլիսը 13-րդն էր, մասնակցել է շուրջ 1600 լրագրող, թեև նրանց մի մասը գործիչներ են, որ լրագրողի անվան տակ եկել են ասուլիսին Ռուսաստանի տարբեր շրջաններից, որպեսի հարց տան երկրի նախագահին, ինչպես իրենք են ասում, Ռուսաստանում ցանկացած հարց հնարավոր է կարգավորել միայն եթե Պուտինը միջամտի։ Ասուլիսին Պուտինը հանդես էր գալիս ոչ միայն որպես երկրի գործող նախագահ, այլ նաև որպես նախագահի թեկնածու։ 2018-ի մարտի 18-ին Ռուսաստանում անցնելու են նախագահական ընտրություններ, որոնց Պուտինը մասնակցելու է ոչ թե որպես իշխող Եդինայ Ռասիա կուսակցության թեկնածու, այլ որպես Պուտինի խոսքով ինքնաառաջադրված թեկնածու, այսօր ասուլիսին հայտարարել է երկրի գործող նախագահը։ Там девушка плакат поднимала, на котором написано Путин бай-бай. Ну вот давайте заострите. Այսօրվա ասուլիսի թերևս ամենահետաքրքիր դրվագը Պուտին բաբայ պաստառն էր, որ նրանց հետին մտքի ասուլիսին էր բերել մի լրագրող Թաթարստանից։ Ընդ որում Պուտինն այս պաստառը սխալ է կարդացել՝ Պուտին բայ-բայ։ Լրագրողը պարզաբանել է, որ Թաթարստանում Պուտինին երեխաները կոչում են Պուտին բաբայ, այսինքն Պուտին պապիկ։ Ժամանակին նույն ձևով կոչում էին նաև Լենին պապիկին, Լենին բաբայ։ Սա իհարկե անմիջապես դարձել է ինտերնետում ամենակննարկվող թեմաներից մեկը։ Ինչևէ, այսօր մեծամասամբ տնտեսությանը և սոցիալական հարցերին վերաբերող հարցերը են հնչում։ Պուտինը, ինչպես միշտ տվյալներ էր անգիրացում, ցույց տալով, որ քաջատեղյակ է ռուսաստանցիներին հուզող բոլոր հարցերից։ Ամերիկացի լրագրողի հարցին պատասխանելիս Պուտինը անդրադարձել էր Դոնալդ Թրամփին, մասնավորապես ասել է, որ նրա նախագահության մեկ տարին հաջող կարելի է կոչել և որպես օրինակ բերել է աճող շուկան։ Սրա հետ մեկտեղ անդրադառնալով 2016-ի ամերիկյան նախագահական ընտրություններին ասել է. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի և ռուսների միջև ինչ-որ գործարքի մասին վարկածը հորինել են նրանք, ովքեր ցանկանում են հարցականի տակ դնել Թրամփի հաղթանակի օրինականությունը։ И мы видим некоторые, ну, мы объективно видим некоторые достаточно серьёзные достижения, даже за тот небольшой период времени, за который он работает. Посмотрите на рынки, как они выросли. Հավելելով, թե ռուս-ամերիկյան հարաբերությունները ուշ թե շուտ կկարգավորվեն, քանի որ կան թեմաներ, որոնք շուրջ երկու երկրները պետք է համագործակցեն, մասնավորապես ահաբեկչության դեմ պայքարը։ Բավականին երկար Պուտինն այսօր պատասխանել է ուկրաինացի լրագրողի հարցին։ Հերթական անգամ հայտարարել է, թե Դոնբասում ռուսական բանակ չկա, այնտեղ ստեղծված են տեղական զինված խմբեր, որոնք կարողանում են ինքնուրույն դիմակայել ռազմական սպառնալիքներին, ասել է Պուտինը։ Духовные и прочие корни дают мне право говорить, что в основе своей мы один народ.
Պուտինը եւս մեկ անգամ ընդգծել է, որ ուկրաինացիներն ու ռուսները մեկ ազգ են, որ ռուսական կայսրություն Ուկրաինան մտել է 3 մարզերով ընդամենը, իսկ երբ դուրս է եկել սովետական միության կազմից, արդեն մեծ հսկայական տարածքներ ուներ։ Գրիմի մասին էլ Պուտինը հայտարարել է, թե ժամանակին Ղրիմը Ուկրաինային ապօրինի է փոխանցվել։ Վրաստանի նախկին նախագահ, Ուկրաինայի անդիմադիր գործիչ Միխայել Սաակաշվիլին Պուտինն այսօր մի քանի անգամ է հիշել։ Առաջին անգամ ուկրաինական զարգացումների մասին հարցին պատասխանելիս նա մասնավորապես ասել է. Սաակաշվիլու գործողությունները Ուկրաինայում թուք են Ուկրաինայի եւ Վրաստանի ժողովուրդների հասցեին։ Հիշեցնեմ, Սաակաշվիլին Ուկրաինայի իշխանությունները մեղադրում են Մոսկվայի հետ կապերի մեջ։